մարդասիրական խնդիրներ աշխարհում շատ կա։ Ես երևի ամենա վատ բանը, որ տեսնում եմ աշխարհում, ատելության քարոզը, որի հետևանքը դառնում է այն կատաստրոֆիկ հետևանքները, այն իրականությունը, որ մենք այսօր տեսնում ենք աշխարհի։ Իսկ ատելության քարոզը ծնվում է սիրո պակասությունից, որտեղ կյանքում ոչ մի բան դատարկ չի մնում։ Հենց մարդը կորցնում է սիրո զգացողությունը, այդ դատարկ տեղը լսվում է ատելության, դա ուղղակի սիրո բացակայությունն է։ Ես համարում եմ, որ դա ամենամեծ, ամենամեծ վտանգն է այսօր աշխարհում։ Մնացած արհավիրքները եւ այլն, որ տեղի են ունենում, պատերազմները եւ այլն, դրա հետևանքն է։